Գեղանկարչական աշխատանքների հայկական ներկաբնակ փառատոնը Վիլնյուսում ներկայացրել է 43 հայ նկարչի 82 աշխատանք։ Նորանկախ Լիտվայում սա հայ նկարիչների գործերի առաջին ամբողջական ցուցադրությունն է։ Լիտվայի նկարիչների միությունում բացված ցուցահանդեսը ներկայացնում է Հայաստանի տարբեր տարածաշրջաններում արված բնապատկերներ, որ ներկայացնում են Հայաստան աշխարհը անձեռակերտ ու ձեռակերտ հուշարձանների տեսքով, դրանք բացօթյա պլեներային նկարչության նմուշներ են։ Այս երեկոյի ընթացքում ես հասկացա, որ մենք լավ չգիտենք Լիտվացիները Հայաստանը, հայերը Լիտվան, և դրա համար մենք երևի շարունակենք, ցանկություն ենք շարունակելու մեր մշակութային միջոցառումները։ Լիտվայի նկարիչների միության նախագահ Էդիտա Ուտարնեի գնահատմամբ ցուցահանդեսը եզակի հնարավորություն է այսքան ամբողջական ներկայացնելու Հայաստանի ժամանակակից գեղանկարչությունը, որ ստանվում է Մեծն Մարտիրոս Սարյանի արվեստից։ Նշվել է, որ ներկայացված աշխատանքները Վիլնյուս են բերել հայաստանյան տաք գույները, ևս մեկ անգամ վկայելով հայկական մշակույթի հարստության և շռայլության մասին։ Այն նաև հնարավորություն է մոտեցնելու հայ-լիտվական մշակույթն ու փոխադարձ շփումները։ Ներկայացված աշխատանքների նկատմամբ հետաքրքրություն են ցուցաբերել ոչ միայն հայերը, այլև լիտվացիները, քանի որ նման միջմշակութային շփումները հնարավորություն են տալիս ավելի լավ ճանաչելու երկրներն ու ժողովուրդներին։ Հայ նկարիչների մասնակցությունը բերեց ուրախություն, բերեց հրճվանք, հաստատումը մեր արվեստի նվաճումների, հաստատումը նաև հայ-լիտվական բարեկամության։ Վիլնյուսում ցուցադրված հայ նկարիչների աշխատանքները վկայում են, որ գեղանկարչությանը անհրաժեշտ են ջերմ ու անմիջական մոտեցումներ, իսկ այդպիսի հնարավորություն ստեղծում է հենց պլեներային բացօթյա նկարչությունը։ Վիլնյուսի ցուցահանդեսը կներկայացվի նաև Ռիգայում։ Ալինա Օրդյան, Լրաբեր։